Crystalline, Hamovjur, Patmakan Aghpyurits. Աջամյան այսօր նշում ենք մեր բանակի 30-ամյակը, ձեր կարծիքով ինչպիսին է բանակը այսօր։ Այսօր մեր բանակը վիրավոր է, բայց չի նշանակել, որ մեր զինվորները օքին գդրված է, այն հայը, որ ինքը իր մեջ հայրենասիրությունը գա, ինքնին զինվոր է, մենք բոլորս զինվոր ենք, ուղագի կազմակերպիչ պետք է մեր բանակի վերև ղեկավարությունը պետք է որ ավելի լավ աշխատեն։ Օրերս կայացավ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հարսանիքը ու հարսանիքից հետո պաշտոնյաները, նախարարները, անգամ վարչապետը մամլուն լուրերը տարածվեցին, որ վարակվել է կորոնավիրուսով։ Ձեր կարծիքով այս քայլը, որովհետև թվով արդեն 3-4 վարակումն էր COVID-ի վարչապետի, ձեր կարծիքով դա ինչ-որ միջոց էր, պատճառ էր այսօր եռաբլուր չգնալու։ 100% ուրիշ բան չի գարալնի, միշտ փոխարինող գա, վարչապետի էլ փոխարինող գա, պաշտպանության նախարարին էլ փոխարինող գա, բայց եթե իրենք մտադրված են, որ չդոնեն և անդես են էս ամեն ինչը, կամ պատվեր ունեն Ալիևից, ես չեմ կարա 100% ասել, բայց որ մտադրված ամեն ինչ անում են խանգարելու և խանգարեցին, դե ասի ամոթ եմ գհիշվի նաև պատմության մեջ, կանցնեն դարիներ, մեր բանակը նորից կվերագանքնվի, Արցախը նորից կբերենք, մենք շքերտ էլ գանենք Շուշիի մեջ և Երևանի, ու այդ ժամանակ մենք ամոթանք կդանք այս օրվա համար, որ այսպես վերապերվեցին մեր հոբելյանական, մեր բանակի հանդեպ այսպես վերաբերմունք ունեցան։ Առավոտյան Սուրեն Պապիկյանը, նախարարը պաշտպանության, գնացել է եռաբլուր թիկնազորով և կարծես իր համար լրության օր էր հայտարարել, ոչինչ չի խոսել, ոչինչ չի մեկնաբանել և ասել։ Ձեր կարծիքով ինչու ստացվեց հենց այդպես, ինչու ոչինչ չէր խոսում Սուրեն Պապիկյանը։ Որովհետև իր շեֆը, Փաշինյանը, երբ ինք բան չի խոսում, ինք ովա որ խոսի, կամ ինք իրանից ինչ կներգրացնեն, ոչ զինվորական անցյալ ունի, ոչ պատերազմի փոյից է անցել, պատահական մարդիկ են սրա, ինչ խոսա, երբ իր ուսուցիչը Նիկոլ Փաշինյանը բան չի խոսում, ինչպես ինք կարա խոսա մի բան ասի, նույնիսկ եթե խոսա, իրեն հատուկ պիտի սովորացրած լինեն, թե ինչ ասի։ Մեր այս իշխանությունը ներկայիս բացահայտ թուրքերի, ադրբեջանցիների հետ հարևանություն է ուզում հաստատի, խաղաղություն է փորձում հաստատի, ձեր կարծիքով կստացվի նման իրավիճակ։ Խաղաղություն չի կարանի, թուրքը միջև վերջի հայը չի մորդե, նա խաղաղության չի կարա հասնի, հայը, թուրքը չի են կարա իրար հետ ապրել, մենք թադ ունենք, մենք հարց ունենք, հայկական հարց ունենք, կրավյալ հողեր ունենք, մենք ցեղասպանության հարց ունենք, ի՞նչ խաղաղություն, ո՞ւմ է խաղաղություն։ Զորավար Անցանի ասել է, շատ կարճ, հստակ, երբեք չհավատալ, չվստահել թուրքին, այդքան բան։ Շնորհակալություն։